Ce tu irasek es Artasherin mam antatskin? A kich arach te ekatsa. Uchem patkerasum kez inchpes asem ayn inch Albert ete zangelem. Urem patrast em lsel amen inch. Inchpes kuzes. Dagagha datarka. Ինձ լսեք, հարգերժան բժշկիս, և ոչ թե այդ երիտասարդին, որ ամենք էր պուզում եք կայանալ ուրիշներին վարկաբեկելով. Պապ, մի ստիպիր, ես չեմ կարող տա անել. Հանուն աղբուրը տել չես կարող, թե նրա ազատությունը այդ կան չար։ Կարելի է, չէ՞ պատասխանել։ Այո։ Շնորհակալ։ Ալո։ Մեր սպասելու։ Արտաշիրի մումը եղել է, թե տեղյակ չես։ Բելա, այդ ինչ հարցեր ես տալիս։ Դու տեղեկատու բյուրո չես զանգել։ Խմած ես։ Փոքրի շատ է գինով ծածում։ Ուրեք։ Ես հիմա դրաների հետ գնում եմ ոստիկանություն։ Ինչ տղաներ։ Դավիթ, ուր ես հիմա։ Բելա, ասում եմ, չէ, ոստիկանություն եմ գնում։ Տղաները եկան ինձ մոտ հիվանդանոց և հիմա շատ բարեհամբույր ինձ ուղեկցում են ոստիկանություն։ Դավիթ, հանկարծ ավելորդություններ թույլ չտաս։ Գուցե բարձրախոսով ախոսում, ինչ եմ անում։ Բելա, դու միգուցե տղաներին բան ունես փոխանցելու։ Ոչ, սիրելիս, զգուշ եղեր։ Բելաներ, ձեզ ողջունեց։ Առանց խմիչքի չես կարող անում քեզ տիրապետել, ուր մնաց խմած։ Դու ինչ ես հիշա։ Կարող ենք խոսել։ Արդեն խոսում ենք։ Հայկո, շնորհակալ եմ Էլենի պահով զգուշացնելու համար։ Ինչ օգուտ, որ չկարացակ փրկեք։ Դե ամեն դեպքում… Ես էտ արեցի էտ աղջկա խաթր, մեկ էլ իմ խղճի հանգստության։ Ուզում եմ հանդիպենք։ Եէ, էտ ինչի էտա կապված ցանկությունդ։ Եսպես չեմ կարող ասել, պիտի հանդիպենք Հայկո։ Ես ինչ են ձենձենի տվել Սաղովի ինձ են իշել, բոլորն էլ նույն ցանկությամբ։ Ինչի ձայն չես հանում։ Երբ ես ուզում հանդիպենք։ Մերիս ողջա, Ռոբերտ, այդ սրիկա բժիշկը մեզ նորից խապեց։ Էլա, մի այդքան ոգևորվի։ Ռոբերտ, ես չեմ հասկանում, դու դեռ կասկածում ես, որ Մերիս ողջա։ Ես հիասթափված եմ, զզված ու չարացած։ Ու դեռ այդ սրիկա բժիշկը մեզ պնդում էր, մեզ համոզում էր, որ նա մեզ չի կանգնացրել, մեզ չի ստիպել, որ մենք Մերիին փակ դագաղով տանենք։
Այդ ամենը էլ ծրագրավորված է եղել։ Իսկ մենք ապուշի պես խաղացինք նրանց բեմադրության մեջ։ Ռոբերտ, ես նույնիսկ մտածում եմ, որ Մերիս գողացել են։ Վերջ տուր, Էլա։ Ռոբերտ, Մերիս իր կամքով սա չեր անի։ Նա մեզ հետ այդպես չեր վարվի։ Փաստացի վարվելա։ Հերիքա քեզ հույս տաս։ Հերիքա նրա համար արդարացումներ փնտրես։ Ռոբերտ, հնարավոր է ամեն պահի Մերիս վերադառնա մեզ մոտ։ Ես սպասում եմ։ Իսկ ես դա չեմ ուզում։ Ինքան զզված եմ, որ այդ էլ չեմ ուզում։ Ռոբերտ, անկախ ամեն ինչից, ես ուզում եմ, որ մի օր Մերիս գա։ Ես մեղքում եմ քեզ, Էլա։ Իսկ այս պահին։ Վինայի հետ անպայման կխոսես, որ հետո Ալբերտի հետ խնդիրներ չունենաս։ Ես չպետք է քեզ ասեմ, թե Ալբերտը Վինային ինչքան ասում։ Չէ, Վինան այդ երեխային չի, որ Ալբերտին հոգանի։ Հետո Ալբերտը ինձնից ավելի վատ է վարվել։ Նա արգելեց Վինային շփվել եղբայր Նոյի հետ։ Նա բոլորս գժվել ենք, մեկը մյուսին չի զիջում։ Արդեն ուշանում եմ, զանգեմ Ջոնին, տեսնեմ ուր են։ Եվա, ուզում ես երեխուն տար պարկացրու տանը։ Հա, կարելի, արդեն աչուկները փակում է, Ջոնը։ Լավ, ուր կարար այդ երեխեն գնար։ Ես հիմա տիկին Սոնային ինչ ասեմ։ Որ սենց դուրս եկած լիներ, հնարավոր չէ չտեսնեի։ Պիտի հետևի մուտքից նայեմ։ Ալո։ Ալո, Ջոն, ինչի չես պատասխանում, ուր եք, ինչի եք ուշանում։ Տիկին Սոնա, Բինային չեմ գտնում։ Ինչպես թե Բինային չես գտնում, որտեղ ես, Ջոն։ Ես դպրոցում եմ, բայց Բինան չկա։ Կարող ա ուշացել ես ու Բինան դուրս ա եկել կամ մնացել ա շենքում։ Չէ, սովորականից շուտ եմ եկել, զանգը տվեց ու դասարանը երեխեքը դուրս եկան, բայց Բինան չկար։ Դե, երեխեքին էլ հարցրի, ասեցին, որ Բինան մի քիչ շուտ էր դուրս եկել։ Իրան էլ զանգում եմ, իր հերախոսը անջատած է։ Ջոն, գտիր երեխուն, նա չի կարող դպրոցի տարածքից դուրս գա, հազար ու մի փորձանք կարող ապատահած լինի։ Տիկին Սոնա, ես հիմա հետևի մուտք եմ գնում, պիտի որ ինքը ընդեղ լինի։ Ջոն, պիտի որով չի, գտիր երեխուն, համեն Բինան ինչի պիտի այդ տեսակ բան արած լիներ։ Ես էլ չգիտեմ, առավոտից շատ անդրամադիր էր, ոչ մի բան չխոսաց մեքենայի մեջ, ինձ հետ չթողեց, որ իրան շենք տանեմ։ Ջոն, շատ եմ խնդրում, երեխուն գտիր։ Լավ, կգտնեմ, մի հուզվեք։ Ջոն, Բինային գտնելուն պես զանգիր, խնդրում եմ։ Բինան ինձնից նեղացել է, դրա համար է իրեն այդպես պահում։ Եվա, Եվա! Հապապ, հա, արդեն ճանապարհին եմ, գնում եմ։ Քեզ հանգիստ պահիր, որ նա մինչև բռնելը բան չկասկածի, լսում ես։ Պապ, իսկ այն տղան, որ երեխեքի մոտ թողեցինք, վստահելի մարդ, հա։ Հանգիստ եղիր, իմ ամենանորմալ մարդկանցից է։ Լավ։ Աբեր, անունդ ինչ ա։ Արման։ Ես էլ Ջորջիկն եմ, Արման։ Ուրախ եմ, ընկեր ջան։ Սյուզին ուր ա։ Ինձ չեն ասել, ես գիտեմ, որ պետք է մնամ ձեզ հետ, մինչև Սյուզին գա, ավել բան չեն ասել։
Բայց ճոճիկը սոված է։ Բան չկա ուտելու։ Կա։ Բան կա օգնելու։ Չէ, մերսի։ Դու կերախ պեր դու։ Չէ, ուզում եմ երկուսով ուտենք։ Մենակով ուտերը սիրուն չի։ Լավ, ոնց կասես։ Գևոր, ինձ հետ խաղաս։ Պաստորեն, դու մեր տան տեղն էլ գիտես, հա՞։ Ինչպես կարող էի չիմանալ, եթե աղջիկս այստեղ է ապրել ու մեծացել։ Դու չես արժանացել այն իրավունքին, որ Մերիին աղջիկս կոչես։ Հեռացիր, քանի դեռ դուռը դեմքից չեմ փակել։ Բայց ես քեզ հետ այդպես չվարվեցի։ Բայց ինչ մեղք ես դու։ Ինչ եք անում այստեղ։ Գուցե դուք ինձ ներս հրավիրեք, որ Շեմին կանգնած խոսելը այնքան էլ հարմար եւ հաճելի չէ։ Դուք մեզ հետ խոսելով ոչինչ չունեք, որ մի հատ էլ տեղ ու հարմարություն եք ուզում։ Իսկ ես կասեի, նա մեզ շատ բան ունի ասելու։ Ռոբերտ! Այսօրվա նորության համար մենք պետք է ձեզ գտնեինք, բայց քանի որ դուք եք հյուր եկել, հյուրին պետք է ներս հրավիրել։ Հիմարներ, չեք էլ կասկածում, որ ես էլ եմ այսօրվա նորության համար այստեղ։ Սկսենք նույն հարցից։ Ուրա, մեր աղջիկը, ինչ ես նրան արել։ Ու չամարձակվեք անտեղյակ ձևանալ։ Դուք շատ լավ գիտեք, որ Արտաշերի մումը արվել ու դագաղը դատարկ են գտել։ Դատարկ։ Ռոբերտ, չես տեսնում, որ սա մեզ հետ խաղում է։ Այն որ Արտաշիրի մում պետք է արվել, ես տեղյակ էի, բայց որ դագաղը դատարկ, ձեզանից եմ լսում։ Ստիտ ոտքերը կարճ էին, ճշմարտությունը բացահայտվեց ու մենք հիմա փաստեր ունենք։ Կամ կասեք, ինչ եք արել Մերիին։ Ում մտաղացումն է եղել, մահանալու հետ կապված էս ամբողջ ֆարսը, ձեր թե Մերիի։ Կամ էլ մենք կանենք ամեն ինչ, որպեսզի ոստիկանությունը գտնի մեր հարցերի բոլոր պատասխանները։ Ես առանձնապես հրաշքների չեմ ավատում, բայց աննկարագրելի երջանիկ կլինեմ, եթե Մերիս ողջ լինի։ Մերի քոնը չի, Ռոբերտ, այս կինը մեզ ասելիք չունի, սրան դուրս հրավիրի։ Ես տեսնում եմ, որ ասելիք չկա, ինքը մեզ ավելի է վստահում, որպեսզի մենք գտնենք Մերիին, իրան էլ հանձնենք ոստիկանությանը։ Մի բան միայն չհասկացա, ինչի է եկել այս կինը։ Տեսնել այն տունը, որտեղ աղջիկս է ապրել։ Չէ, դու հունից կհանես նույնիսկ չափից շատ հավասարակշռված մարդու։ Թույլ տվեք մտնել, տեսնել Մերի սենյակը։ Տիկին, եկեք մեզ ձեր վատ ներկայացման ականատես մի դարձրեք, դուրս եկեք այս տնից, թե նորիշեցիք, թե որտեղ է Մերիս ապրել։ Ձեզ թվում է մենք եկան միամիտ ենք, որ չենք հասկանում ես խաղերը։ Ես միայն ուզում էի տեսնել այն տունը, որտեղ երեխաս է ապրել, զգալ այն օդը, որ աղջիկս է շնչել։ Պատկերացրեք, հուզվեցի, կորեք էստեղից, քանի դեռ լաց չեմ եղել։ Գնացեք եւ ամեն վարքյան սպասեք մեր կտրուկ հայլերին։ Ցավում եմ, ցավում եմ, որ ինձ չեք վստահում։ Շատ լավ կլինի, որ շատ արագ դուրս գաք այստեղից։ Ու այսօրով էլ որոշել է, որ պետք է գա ու տեսնի Մերի սենյակը, զգա նրա շնչած օդը, հիվանդ։ Էլա այս կինը ավելի վտանգավոր է, քան մենք պատկերացնում ենք։ Ու ամեն վարկյան էլ դիտավորյալ, Մերիս, Համերիս, Մերիս, Համերիս, ինչ էր ուզում դրանով ասած լիներ։ Էլա, ներիր ինձ, բայց ես իսկապես կկործնեմ Մերին, եթե հանկարծ պարզվի,
որ նա էլ ես կնոջ հետ ներկաշված է նույն խաղի մեջ։ Չեմ հավատում, Ռոբերտ։ Սրանք իսկապես կանգ չեն առնում։ Գնացինք։ Հիմա էլ գուցե մահվան եմ դատապարտում հանդիպման կանչելով, դեռ պարզ չի պապան ինչ կանի քեզ հետ։ Հասնում ենք, հա ոնց որ։ Մի 5 րոպե էր, թե շտապում եք արագացնեմ։ Չէ, չէ, հակառակը։ Ստոպը եթե իմանա, ինձ չի հասկանա։ Հետ ենք դառնում։ Ինչ։ Տարիքից ընդեղ որտեղից վերցրել եք։ Ջոնը զանգերից չի պատասխանում։ Խոն կամ չի լսում, կամ էլ հարմար չի։ Չի պատասխանում, որովհետև երեխուն չի գտել։ Սոն մի հատ հանգստացել, գույնդ լրիվ գցել ես։ Վայ աստված, իմ երեխուս մի բան պատահած չլինի։ Ոչ մի բան էլ չի պատահել, երեխայա, նեղվել է, հիմա դպրոցի տարածքում միտեղ առանձնացել է, ուսպակոյսը։ Ես եմ մեղավոր, ես, եթե ես Բինայի չվիրավորեի, չբարկանայի իրա վրա, վայ, բան պատահած չլինի։ Սոն, լավ, հանգստացի, ամեն ինչ նորմալ ալիներ։ Մի հատ հիշի քեզ, հիշի մենք ինչ էինք անում մեր ծնողների գլխին, 6 տարեկանում։ Մի բանը մեր ուզածով չէր լինում, գնում ենք տան մեջ միտեղ պահկվում էին, ամբողջ օրը մեզ ման էին գալիս։ Հանգստացի։ Եթե 5 րոպեից Ջոնը չզանգի, ես եմ գնալու Բինայիս փնտրելու։ Այ Սոն, ես քո արածը քո դուրն եկավ։ Չէի ուզում տուն գնայի, Ջոն։ Բայց դրա համար պարտադիր չէ դպրոցից փախչել, ինձ այսքան վախացնել, վազացնել, հելը չեմ խոսում մամա այդ մասին։ Իրան էլ ես ասել։ Բա ինչ եմ արել, այդ գինն հիմա լաց է լինում։ Արի գնանք տուն, համեն մի անգամից կզանգենք ու կասենք, որ տուն ենք գալիս։ Մի քիչ էլ եմ ուզում մնամ, ստեղ լավ է։ Հիմա դու ինձ չես զում, ասես ինչ ա եղել քո հետ։ Հա պապ։ Տղաներին ասում են, որ նա դեռ չկա։ Պապ, որտեղ են այդ քո տղաները, որ ես ոչ մի կերպ նրանց չեմ տեսնում։ Նրանց խնդիրն հենց այդ է, որ դու նրանց չտեսնես։ Պապ, Հայկոն դեռ չկա, բայց ուշանալը իր համար չի։ Ինքը եթե ժամանակից շուտ չգա, հաստատ չի ուշանա։ Մի հատ զանգեմ։ Դեռ չէ, կարող եք ասկացի։ Պապիսկ, ինքո աշխատողի հետ խոսել ես, ամեն ինչ նորմալ է երեխայի հետ։ Սյուզի երեխաների համար անհանգստանալ պետք չի։
Դու սպասի դրա գալուն։ Իսկ քո տղաները հաստատ չեն վնասի, չէ՞ Հայկոյին պապ։ Ոնց պայմանավորվել ենք, մտահոգվելու կարիք չկա։ Լավ, եթե կես ժամից չեկավ, կզանգեմ։ Երկե այնպես չէ, որ ես խմիչքից ինձ կորցնողը, ընդհակառակը, նման դեպքերում ուղեղս շատ ստապ է աշխատում, պարզապես երբեմն դրամատրության փոփոխություններ եմ ունենում։ Պաստորեն, շատ ավելի լավ, թե մեր և թե ձեր համար, կկարողանա կոնկրետ պատասխաններ տալ։ Մեծ սիրով, իմ միսիան մարդկանց օգնել։ Թեպետ էս պահին բժշկական օգնության մասին չի խոսքը բժիշկը։ Մանրուքները մեզ սազական չէ, ինչի հետևից ենք ընկել։ Պատմեք մեզ Մերիդակցյանի հիվանդության և մահվան մանրամասները։ Բայց նրա իստորիայում կարող եք գտնել ձեզ հետաքրքրող հարցերի բոլոր պատասխանները։ Ինչի համար եք ինձ այստեղ կանչել։ Ուզում ենք անձամբ նրա բժշկից լսել, այն բժշկից, որը նաև տվյալ հիվանդանոցի տնօրենն է, և դիահերձման փաստաթղթերի տակ դրել է նաև իր ստորագրությունը։ Գլխի չեմ, ինչ է ձեր ուզածը, կարծես թե ինձ մեղադրում եք, բայց ես հանցանք չեմ գործել։ Դիահերձող բժիշկը հանրապետությունում չի եղել, իսկ նրա անվամբ ու ստորագրությամբ դիահերձում է գրանցվել։ Այո, այդ մասին ես տեղեկացված եմ, փաստաբան Կարեն Օհանյանի կողմից, այդ տղան եկավ ինձ մոտ և բարեհամբուր և համբերատար ինձ ներկայացրեց ինչ որ եղել։ Մինչդեռ դու բոլորից լավ պետք է իմանաք, թե ինչ է եղել, որովհետև որպես բուժ հաստատության տնօրեն դուք ձեր ստորագրությունն եք դրել դիահերձման դիագնոզի տակ։ Այո, դիահերձարանը պատկանում է հիվանդանոցին։ Եվ ես որպես գլխավոր բժիշկ և նաև բուժող բժիշկ իրավունքում էի ստորագրելու։ Ստորագրեք միայն ձեր, թե նաև արձակուրդում գտնվող բժշկի փոխարեն էլ։ Ինչ եք լռում, համաձայնեք ձեզ առաջադրվող մեղադրանքին, այս պահին ես ձեզ մեղադրեցի, բժիշկ։ Դուք ինչ եք ուզում, որ ասել։ Գուցե դիահերձում ընդհանրապես չի եղել։ Ասում եք դիահերձում չի եղել։ Այդ դուք պետք է ասեք, համենայն դեպս Մերիդավցյանի արտաշիրումից պարզ է դարձել, որ դիակ չի եղել։ Դիակ եղել է, այդ դիահերձում չի եղել։ Ինչ ասեցիք? Ասում եմ, դիակ եղել է, բայց դիահերձում ոչ։ Մերիդավցյանը մահացել է, բայց դիահերձում չեն կատարել։ Ինչի՞, թե փորձում եք մեզ ճիշտ ուղուց շեղել։ Հիմա ես ձեզ չհասկացա։ Դուք տեսել եք Մերիդավցյանին մահացած։ Բնականաբար, մենք փորձում էինք փրկել նրան, բայց բժշկությունը միշտ չէ, որ հաղթող է դուրս գալիս։ Բացի ձեզանից, բժիշկը, ովքեր են եղել Մերիդավցյանի հետ այդ պահին։ Կոլեգաս և երկու բուժքույր։ Այսինքն, պնդում եք, որ դուք այդ չորսըդ ականացես եք եղել Մերիդավցյանի մահվանը։ Ինչպես նաև նրա մայրը, երբ հայրը եկավ, աղջիկը արդեն մահացել էր, թեև մինչև այսօր նրանք չեն հավատում իրենց աղջկա մահվանը։ Եվ ձեր այս հարցականությունները ծնվել են նրանց անվստահությունից և կասկածանքներից։ Ես կասեի կոնկրետ մեղադրանքներից։ Դուք ուղեկցել եք ծնողներին դիահերձարան, որպեսի նրանք տեսնեն իրենց աղջկան։ Միևնույն ժամանակ համոզել եք նրանց, որպեսի փակ դագաղով հանձնեն իրենց աղջկան հողին։ Իսկ հիմա պնդում եք, որ դիահերձում չի եղել։
Այո, չի եղել, չի եղել! Բայց ծնողներին ասել էիք, որ դիահերձման արդյունքում աղջկա դեմքը այլանդակվել է. Խափել եմ, ստիպված էի դա անել. Ինչ է նշանակում ստիպված էի, բժիշկ? Ես եմ Մերի Դավթյանի իսկական կենսաբանական մայրը. Դրան էլ ենք տեղյակ, սիրային հարաբերությունների մեջ ենք. Մենք վաղեմի բարեկամներ ենք. Անվանենք դա այդպես, հետո. Նա չցանկացավ, որ իր աղջկան հերձենը. Եվ ես նրա խնդրանքը չմերժեցի. Ուզում եք ասել, որ դուք խափել եք աղջկա ծնողներին, գաղտնի գործարքի մեջ մտնելով նրա կենսաբանական մոր հետ? Դա գործարք չէր. Նա ուզում էր տանել աղջկա մարմինը, չեն ուզում, որ այն դիահերձեն, ես էլ համաձայնվեցի. Ես ընդհանրապես նրան երբեք չեմ մերժել. Նա իմ թուլությունն է. Հաստորեն դուք դիակը տվել եք իսկական մորը։ Այո, իս դիահերձման դիագնոզը ես եմ գրել, իմ մեղքը միայն դա է։ Քիչ է, չէ ինչ որ մի տեսակ, բժիշկ։ Մի ծաղրեք, հա, ես երբեք չէի դավաճանի իմ աշխատանքին, բայց հանում բելա ես դա արեցի։ Ինչ է արել աղջկա դին։ Չգիտեմ, ես երբեք այդ մասին նրան չեմ հարցրել, բայց ես տրամաբանության պետք է, որ հողին հանձնած լինի։ Բայց նրա ինչին էր արդեն մահացած աղջկա դին։ Ես ինչի վարան, կենդանության օրոք աղջկա հետ չէր եղել, երևի այսպես ուզում էր, որ աղջիկը իրեն է լիներ, սեփականատիրոջ իրավունք էր ուզում ձեռք բերել։ Քույրիկդ լավ ա։ Հա, քնած է, դու ես սիրում ուտիկ։ Քո տարիքին շատ էի նայեմ, հիմա էլ որ ժամանակա լինում նայում եմ։ Ջորջիկը մենակ մուտիկ ա նայում։ Մատ եկավ։ Երևի Սյուզին եկավ։ Դիա, հանալ ձեզ։ Մենք իրար եսո տեսեր ենք, դամար չեմ բարևում։ Ով ես ապեր։ Ես։ Իք Արմաննա։ Դուլը ձենըտ կդրի, այսքո դեմքի ինս ծանութը։ Սյուզի։ Ինքը տանը չի։ Եկեզ ասել է ուրագնում։ Սյուզին տանը չի, սոպիկ։ Հիմա դու ինձ ասա ով ես, ու ինչ ես անում իմ տանը իմ երեխեքի հետ, ու կնիկը սուրա։ Սոպիկ իքը լավնա, մի արա։ Արա, ես քեզ հիշեցի, դու աներոջս ախրնայիս, չես։ Հա, Ջոնի ախանից եմ, անունս էլ Արմանը։ Հիշեցի, բա ինչ անում Ջոնի ախրնը Արմանը իմ տանը, ումից պարզեմ, Ջոնից թե աներոջիցս։ Սյուզին տեղ է գնացել, իսկ ես պետք է մնա երեխեքի հետ։ Ես փաստորեն ձեռի հետ էլ դայակ ես աշխատում։ Արա քուրը տուր է։ Քնած ա սենակում, ամանին է դաս մի ասայքը կարքին տղայա։ Ես է կպարզեն կովովա, ինչա։ Ես հիմա Սոպին ինչ ասեմ, չեմ վերցնի, մեկա ինչ էլ ասեմ կբռնվեմ։ Այվոր հեռախոսը չի վերստ։ Ալո, պապ,
Հայկոն դեռ չկա, Սյոպն էլ անդադար զանգում է։ Ինչ անեմ, չգիտեմ։ Կարող է գնացել է տուն ու տեսել է ես չկամ։ Ասա ինչ անեմ։ Ապաքինվում ես, վաղը կամ մյուս օրը դուրս կգրան, բժիշկները կհան վիճակիցդ։ Ես լաց չէի լինում։ Ինձ պետք չի ամաչել, տեսա, որ արտասվում է իր։ Չեմ սիրում, որ ինձ խղճում են։ Ես էլ, դա քեզ բարգացնում է։ Չնայած, կան մարդիկ, ովքեր ուրիշների խղճարությամբ շատ առաջ են գնում կյանքում։ Ես այդ մարդկանցից չեմ։ Չեմ էլ ընդունում նման մարդկանց, իսկ արդյունքներից ես չեմ ամաչում, ուղղակի շատ եմ հոգնել։ Ծանոթ զգացում է։ Չէի ասի, չէի ուզենա, որ դու կամ ինչ-որ մեկը այդքան տառապանք տեսներ, ինչ կամ որ ես, ու դեռ շարունակում եմ տեսնել։ Ինձ էլ թվաց երկուսս էլ սիրո տառապանքից ենք հոգնել։ Անպատասխան սիրուց, թե կորցրած։ Կորցրած սիրուց, մինչ օրս էլ սիրում եմ, բայց նրան վաղուց կորցրել։ Ինչի՞։ Իմ անխելքության պատճառով։ Անո ջան, երեխեն այնքան լավ է, որ ստեղից դուրս է գալու։ Ես չեմ հասկանում, ինչ ես նոթերդ գիտե։ Դուրս է գալու, բայց ուր է գնալու, Նինա, դու դրա մասին չես մտածում։ Ան, հլը լսի, այն մեր պես են, որ ասում էր վերաքննիչ, դատարան է տալու, ինչ անելու, տվեցի։ Ինչ իմանամ, հիմա երևի այդ մարդիկ իրանց երեխով են ընկած։ Այ մարդ, այդ տնաշենի գորն ինչի նախանձեց երեխուս, վազեց ինքն է թարեց բանտելու։ Նինա բանտ չի, մեկ ուսարանը։ Օ՜, ֆանջան, մի բանն էլի, ուղղակի անունն են տարբեր։ Դեռ լավ է, այն խելագարը չի գալիս, չնայած ես դրան նորից եմ հանդիպելու ու զգուշացնելու, որ երեխուս մոռանա։ Երևի ես կյանքում երկու հոգու եմ այսպես սրտ անցատում, մեկ քեզ Իսակ Խորենիչ, մեկ էլ քեզ ընկեր Ռուբեն։ Հիմա նա էլ ընտեղ է ուրախացել, մտածում է փափուկ բարձը դրեց գլխիս տակ, ճանապարեց։ Դեռ հանդիպման վայրում ես։ Իսկ դու երևի թե հանդիպման ժամը խառնել ես, որ միչև հիմա չկաս։ Սիրում բան չես անում, Սյուզի, չնայած քեզնից ուրիշ բան պետք էլ չէր սպասել, մեր ծանոթության ընթացքում ես հասցրի հասկանալ, որ դու խաբում ես։ Հայկո, ես պապային ասել էի, որ քեզ չվնասեն, ինքը ինձ խոստացել էր, իրանք ուզում էին ընդամենը կոսել քո հետ։ Չի հաստափեց ջրելի, պաստորեն ճիշտ արի, որ չեկա, դու մի թակարդ էիր լարե, որ սիրում փաթեթավորումով նվիրեիր պապայիդ։ Ոնց, դու ստեղ չես։ Չէ, ես ճամպի քեսից հետ դարա, որտև հասկացա ինձ ինչ ա սպասում, ինձ ովքեր են սպասում։ Ալո, պապ, Հայկոն զանգեց, կգլխի այնկել ու չի եկել հանդիպման։ Ուրեմն համոզիչ չես խաբել։ Պապ, սա լավ միտք չէր, ես չպիտի քեզ լսեի, Ստյոպն էլ անդադար զանգում է։ Հիմա տուն եմ գնում, բայց չգիտեմ ինչ պատասխան եմ տալու, որ ինձ չսպանի։ Ճանապարհի քեսից ես կմիանամ քեզ, Ստյոպին էլ ես բացատրություն կտամ։ Հա պապ, թե չէ ես բան չունեմ իրան ասելու։ Հայկո, ափսոս, որ քո պես աշխատող կորցրի, դու ուղեղ ունես, իսկ այդ հազվագյուտ բանը Ախրանիկի համար,
Նրանք մենակ վզները հստացնեն ուղեղներն անջատած բույքաշեն։ Ֆելիքսը ասաց, որ դա կաղը դատարկ է եղեսում։ Այսինքն Ֆելիքսի խոսքերից հասկացա, որ իրանք մտածում են, որ մերին ողջ է։ Դե ես ասում եմ, չէ, Ալբերտը չի բարեհաճում ինձ տեղյակ պահել, թե ինչ է կատարվում, Գորիս ու Էլենին ինչ է սպասվում։ Մինուր, աղջիկս ինչի էր դեպրոցից գնացել, ինձնից էր նեղացել, հա, ու դրա համար որոշեցիր պատժել մեզ, հա։ Չէ, մամ։ Լավ, Սոն, հետո մարո աղջիկը խոսա, կանոն ինչ կպարզեք։ Մամցեք, ճոջ Եվա։ Պալես, ճիշտ ասած, մի քիչ վախեցանք քո համար, բայց հիմա շատ լավ ենք։ Աղջիկս, ինչ էլ լինի, ինչ էլ պատահի, իմացի աղջիկս, որ ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ, մամ։ Եակնիկ, լույս քեզ տեսնողի։ Ստյոպ, հանգստացի։ Արման ազատ ես։ Ժորժիկ, հաջողություն, հաջողություն ձեզ։ Էլիկը գալ չէ։ Ալինք է ինքան է գալու։ Սուզե Սոֆիկա կաշվերա, գորում էր Արմանի վրա։ Սյոպ։ Սուզե վերցու երեխային և գնասենյակ։ Պապ։ Արե Ջորջիկ։ Չէ, Աբոձա, Թոմնա։ Ես ուզում եմ իմանամ, թե ինքը ուր է եղել։ Ես մեռա իրան զանգելով, իսկ ինքը միա չպատասխանեց։ Սոպիկերի քա գորաս։ Գնացեք, Ջորջիկ։ Սուզյամեր ու էի գնացել։ Աբոձա, չէ քերքի, չէ, որ ես ուզում եմ իմանամ, թե ուր է եղել իմ կնիկը։ Սյոպ, դուրս կգանք, կիմանաս։